Պարոն Գրիգորյան, ձեր հարցը բարձրացրած շատ-շատ կարևոր է, տենց գերկարևոր է, որտեղ մենք բոլորս հիմա գնում ենք այդ դրան, մեր բոլոր համակարգերը նաև օրինակ հասանելի ենք դարձնում նույն օգտագործողին, հա, օգտագործողը ինքը կարող է իր տվյալները տեսնել եւ անհրաժեշտության դեպքում տպել կամ արտահանել որևէ ֆորմատով եւ ներկայացնել որևէ տեղ, հա, եւ առնչվում ենք հետեւյալ իրավիճակներին գրեթե մեծամասնությամբ, ի դեպ ոչ միայն պետական կառույցներում, այդ թվում մասնավոր հիմնարկներում, որ ասում են մինչեւ վրեն կնիք չլինի, մեկն է ստորագրած չլինի, թուղթը չենք ընդունում, դա դու կարող էիր օրինակ Photoshop-ով սարքեիր, հա։ Ընդհանուր մինչեւ բանկային քաղվածքներն են անպայման կնքած, ստորագրած ուզում, որ հիմք ընդունեն իրանց այդ բալանսի համար, եւ իրոք ճիշտ եք ասում, եթե այս եւ կտրուկ է պետք սրան վերջ տալ, եթե օրենք է պետք ընդունել, օրենք է պետք ընդունել, եթե ինչ որ այլ իրավական ակտեր է պետք ընդունել, այլ իրավական ակտեր, եւ չպետք է լինի հայեցողական մոտեցում, որովհետեւ նաեւ կան դատավորներ, որ կընդունեն, կան դատավորներ, որ չեն ընդունի։ Իմ տպավորությամբ մենք նաեւ դրան ենք առնչվում, ու մենք անդադար կառնչվենք հետեւյալի հետ. թվային տվյալը կա, մաքուր է, մենք իրար մեջ օգտագործում ենք, որովհետև նաև պարտավոր ենք օգտագործել, այդ թվում այսօր որ ընդունվող որոշումներով, բայց դրսում դա վալիդ չի, դա վալիդ փաստաթուղթ չի, միգուցե վալիդացիոն ինչ որ կոդեր է պետք, որը կարողանա այդ հիմնարկը ստուգի այդ validity-ն այդ փաստաթղթի ինչ որ բար-կոդով, ոնց որ օրինակ մենք էս կարող ենք ստուգել այս ապրանքների QR կոդերը, բայց սա շատ կտրուկ է պետք լուծել, որովհետև մենք արդեն 10 տարուց ավել, նույնիսկ 20 տարի շատ-շատ թվային տվյալներ ունենք, բայց մինչ օրս առնչվում ենք, օրինակ, չգիտեմ, հիմա մի հատ կոպիտ օրինակ բերեմ, ID քարտի Xerox։ Ասենք աբսուրդ է, էլի։ 2026 թվին ID քարտի Xerox տալ ինչ որ մեկին։ Ու մնացածը ինչ որ ասացիք, շնորհակալություն։ Համաձայն եմ, պարոն Թորոսյան։ Ես իրոք ինչի եմ ահազանգ, նու չասեմ ահազանգում, բայց ինչի եմ սրան տալիս մեծ նշանակություն, որովհետև եթե մենք այդ հարցը միանշանակ չլուծենք, մենք կունենանք հավելյալ դիսկոմֆորտ։ Այսինքն թվայինացումը կդառնա դիսկոմֆորտ քաղաքացիների համար, որովհետև իրանք ստիպված են ապացուցելու, որ թվային տվյալը վավեր տվյալ է, ինչ որ քսերոքսների, պրինտերների եւ այլնի միջոցով, ինչը լրիվ անիմաստ է դարձնելու մեր այս բարեփոխումը։ Այդ իմաստով խնդրում եմ շատ ուշադիր լինել, էլի։ Համեցեք, բանը։ Քանի որ պարոն Թորոսյանը սկսեց Պարոն Թորոսյանը դեռ ապոստիլը չի ասել։ Մի բան էլ ես ասեմ, ուրեմն դե ինչպես բոլորս գիտենք, մենք դնում ենք թվային ստորագրություններ նամակների վրա եւ մեզնից շատերը կամ բոլորը տալիս են լիազորագրեր մեր աշխատակիցներին դատարաններում ներկայացնելու համար։ Եվ ինչպես գիտենք, թվային ստորագրության մեջ կարևորը այն սերտիֆիկատն է, որը կցվում է այդ ֆայլին։ Եվ երբեմն, այսինքն, երբ որ մենք ստորագրում ենք, տեսանելի նաև գրված է, չէ, որ հաստատված է եւ այլն, բայց կարելի է նաև ստորագրել եւ որ ոչ մի տարբերություն չկա առանց այդ բանի։ Այսինքն թուղթը, թղթի վրա ոչ մի բան չի երևում, իր հետ ուղղակի ֆայլին կցվում է այդ սերտիֆիկատը։ Հիմա երբ որ մենք անտեսանելի ստորագրությամբ ենք տալիս լիազորագիր, դատարանները դա չեն ընդունում։ Իրանք ուզում են այդ նկարը, որ վրեն երևա, որ գրած է, որ հաստատված է եւ այլն, էլի, այս պրոբլեմի հետ էլ ենք առնչվում եւ կարծում եմ դա կապ ունի նաեւ այդ մյուս բանի հետ, էլի, որովհետեւ եթե մենք էլեկտրոնային ստորագրություն ենք դնում, էլեկտրոնային ստորագրությունը նշանակում է էլեկտրոնային սերտիֆիկատ։ Այս մի պրոբլեմն էլ կա, որը կխնդրեի ուշադրություն դարձնել։